Հաճարիս մտավրովիս թավ ջդոմարիս պոսց Սակարթոլոս պրեզտենտմա ումաղլես Սապճոս թորնիք է ռիժվածը ծարուտգինը։ Ռիժվածը պրոպեսիտ իուրիստի է որիատաշտվիտ մեծ լիդան ամդրոմդ է Սակարթոլոս Մի ավարջի է բատոնի թորնիկ է ռիժվածիս կանդիդատուրը։ Բատոնի թորնիկ է ռիժվածը ծարմուատ գես պարտի արումսին լից ումրավոլ է սոպաս պլոպս աճարիս ումաղլեսի Սապճոս, աճարիս ումաղլես Սապճոշի միս ծարդգենաս կաչնիա թավիսի լոգիկա։ Երդի կանդիդատուր այխոշի ծարմոտգենելի կարտուլի ոցնեպիս միեր ռոմերցարի բատոնի թորնիկ է ռիժվածիս կանդիդատուրը օպոզիցիաս դա մեգամուկ խատ է կիտեված ես գակույրը բարոմ արձ արմողուտգենի է չեմ թյս ալտերնատիվուլի կանդիդատուրը, թունցա շեմդեկ օպոզիցիա չամուխանիպ դա բատոն արմազ ախրետիանիս կանդիդատուրազը։ Մետ հավիս թավ